Մարգարյան փաստաբանը, բնական եմ համարում, որ պիտի փորձեր պաշտպանել Տեր Գարեգինին, բայց կարծում եմ, որ այդ ամենը չպետք է աներ մեզ սևացնելու գնով կամ ճանապարհով։ Եվ հետևաբար որոշումը դու չես, Լռություն, Դավիթ ջան։ Անդադ շեշտվում էր օրենքը, օրենքը, բայց մենք այն մարմինը, եկեղեցական բարձրագույն, որ պիտի օրենքը պահպանի, այդ մարմնի նկատմամբ վստահություն չունենք։ Ինչի՞ չունենք, որովհետև այս ընթացքում եկեղեցու մեջ շատ իրադարձություններ են տեղի ունեցել։ Խոսում ենք պղծությունից, իրական պղծություն է տեղի ունեցել, բայց նույն այդ օրենքը պահպանող մարմինը որևէ գնահատական դեռ այդ պղծությանը չի տվել։ Եվ անընդհատ փաստաբանները իրենց խոսքի մեջ շեշտում են, որ եկեղեցին պղծվել է, ուրեմն դեռ շարունակվելու են մեր խորանները պղծվել այն դեպքում, երբ որ նմանատիպ հոգևորականները կմնան ֆարաջայով և կապայով այս եկեղեցու մեջ, իսկ մեր մտնելուց ու դուրս գալուց եկեղեցին պղծված համարողները եկեղեցուց շատ հեռու մարդիկ են, և փաստաբանը շեշտեց, որ ինքը Տեր Գարեգինի հետ անձնապես շփում ունի։ Ես էլ այս դատական պրոցեսի ընթացքում Տեր Գարեգինի շահերը պաշտպանող փաստաբանի հետ շփում ունեմ, բայց ես ուրախ եմ, որ ինքը որոշել է ներկայացնել Տեր հոր շահերը։ Եվ եթե անձնական հարաբերությունները փորձենք հաշվի առնել, միգուցե փաստաբանը այսօր այստեղ չլիներ, և հնարավոր է, որ իր ներսում նաև դրական վերաբերմունք ունենա իմ վերաբերյալ, բայց դա այս գործի հետ պիտի կապ չունենա։ Դուք շեշտեցիք, որ պետք է հազարավոր հավատացյալների հնարավորություն տալ, որ քահանան հնարավորություն ունենա իրենց հետ շփվելու, և պետք է հավատացյալներին այդ բախտին արժանացնել։ Նույն կերպ, եթե փորձում եք պաշտպանել, հաշվի առեք հետևյալը, որ հազարավոր հավատացյալներ, հազարավոր հավատացյալներ մեզ են ուզում տեսնել այս եկեղեցու մեջ, ովքեր որ շփվում են մեր հետ, ովքեր մեր ձեռքից ստանում են հաղորդություն, և ինչքան էլ որ դուք փորձեք պաշտպանել, միևնույն է, այդ մարդիկ ճշմարտությունը հասկանում են, գիտեն, և դրանից հետո այն օրենքները, որը պիտի եկեղեցին կիրառեր, չի կիրառվում, բայց այդ օրենքները պահում ու պահպանում են մեր հավատացյալները։ Այս պարագային մեր շահերի պաշտպանը ժողովուրդն է և հավատացյալները։ Այսքան։